Երեկ ես մի հոդվածով հանդես եկա և իմ կարծիքը հայտնեցի այսպես կոչված խաղաղության պայմանագրի շուրջ։ Երբ հենց երեկ էլ հայտնի դարձավ, որ Հայաստանն ու Ադրբեջանը արդեն համաձայնության են եկել բոլոր կետերի շուրջ։ Ես իհարկե այդ փաստաթղթի բովանդակությանը ծանոթ չեմ, բայց դատելով Հայաստանի իշխանության արած հայտարարությունից մի քանի բան ակնհայտ է, որ այնտեղ խոսք անգամ չկա Արցախի մասին, խոսք անգամ չկա արցախահայության իրենց տները վերադառնալու իրավունքի մասին, խոսք չկա մեր գերիների, պատանդների ազատ մասին, նույնիսկ խոսք չկա Ադրբեջանի զինված ուժերի կողմից Հայաստանի օկուպացված տարածքներից դուրս գալու մասին։ Հիմա եթե գիտենք, որ սրանք այդ փաստաթղթում գոյություն չունեն, անկախ դրանից, թե բովանդակությունը ինչ է, կարելի է արդեն ասել, որ սա Հայաստանի համար տիեզերական մասշտաբի խայտառակություն է։ Բայց ես այդ բովանդակությունից ուզում եմ մի հարցի անդրադառնալ, որ գիտենք, որ գոյություն ունի այնտեղ, որտեղ և Հայաստանի արտաքին գործերի նախարարը, և վարչապետը դա հաստատել են, որ Հայաստանը զիջել է վերջին պահին, ընդունել է, որ Հայաստանն ու Ադրբեջանը երկուստեք փոխադարձաբար հետ կանչեն միջազգային դատական ատյաններից ուրեմն բոլոր հայցերը։ Չգիտեմ, եթե որևէ մեկը նայել է, թե այնտեղ ինչ հայցեր կան, բայց ես ծանոթ եմ մի հայցի մասին, որը ես կարծում եմ, որ Ադրբեջանի հիմնական նպատակն է դրա չեղարկումը, որովհետև այդ մի որոշումը Ադրբեջանի համար մեծ գլխացավանք է։ Դա 17 նոյեմբեր 2023 թվականի Արդարադատության միջազգային դատարանի որոշումն է, որտեղ պարտադրում է Ադրբեջանին ապահովել, թույլ տալ արցախահայությանը ապահով և անվտանգ վերադառնալ իրենց հայրենիքը, իրենց տները։ Դա դատարանի որոշումով պարտադրվում է Ադրբեջանին։ Եվ հավատացեք, սա Ադրբեջանի համար մինչև հիմա եղել է գլխացավանք, և Ադրբեջանը գիտի, որ ապագայում էլ շարունակելու է լինել իրեն համար մեծ գլխացավանք։ Մենք գիտենք, որ սա Ադրբեջանի պահանջն է եղել, չէ՞, չեղարկման հարցը։ Փաշինյանը սկզբնական շրջանում դիմադրում էր, հետո զիջեց, ինչպես բոլոր մյուս հարցերում։ Նայեք, ես անդամ եմ Արցախի ազգային ժողովի կողմից ստեղծված Արցախի ժողովրդի հիմնարար իրավունքների պաշտպանության հանձնախմբի, որը ստեղծվել է դեկտեմբեր 2023 թվականին և արդեն մի տարուց ավել է, որ մենք գործում ենք։ Կարող եմ հիմա արձանագրել, որ ունենք իսկապես շատ դրական արդյունքներ։ Ցանկացած խորհրդարանական որոշում, ռեզոլյուցիա, գործադիրի հայտարարություններ տարբեր երկրների, միջազգային կազմակերպությունների, երբ արվում են ի օգուտ արցախահայության իրենց տները վերադառնալու, և նաև այլ հարցերում դրա հետևը նաև կանգնել է մեր հանձնախումբը։ Բազմիցս այլոց իսկապես մենք հետապնդել ենք այդ հարցը և ինչպես ասացի, ունենք դրական արդյունքներ։ Կա երկու Եվրոխորհրդարանի որոշում, որը նույնիսկ մի քայլ առաջ է գնում դատարանի որոշումից, որտեղ Ադրբեջանին կոչ է անում, պարտադրում է ինչ-որ տեղ, որ նստի բանակցային սեղանի շուրջ Արցախի ներկայացուցիչների հետ իրենց վերադարձի հարցը քննարկելու համար։ Սա մեծ դրական քայլ է։ Շվեյցարիայի ազգային ժողովում այսօր մի որոշում կա, որը ներքևի պալատում ընդունվել է և վերևի պալատը շուտով քվեարկի մի քանի օրից, որը նույնիսկ մի քայլ առաջ է նաև գնում։ Խորհրդարանը պարտադրում է Շվեյցարիայի գործադիրին միջնորդական ֆորում կազմակերպել Արցախի ներկայացուցիչների և Ադրբեջանի ներկայացուցիչների միջև իրենց վերադարձի հարցը քննարկելու համար։ Սա դեռ մի քանիսն եմ ես ասում։ Չեմ խոսում դեռ անհատական հայտարարությունների, Կանադայի արտգործնախարարի, Միացյալ Նահանգների կողմից, Եվրոպայի տարբեր, եվրոպական տարբեր երկրների գործադիրների կողմից։ Բորելը, նախկին հանձնակատարը արտաքին հարաբերությունների, մի քանի, ոչ միայն մեկ, բազմաթիվ հայտարարություններ է արել ի օգուտ արցախահայության իրենց տները վերադառնալուն։ Ուրեմն ձեզ վստահեցնում եմ, այդ բոլորի հիմքում եղել է այդ որոշումը, դատարանի այդ որոշումը, դա եղել է հիմնաքարը։ Ես դրա ականատեսն եմ եղել։ Մի տարուց ավել Մի քանի տասնյակ հանդիպումներ են եղել, մենք դրա մասին չենք հայտարարում, որպեսզի Ադրբեջանի զայրույթը, ճնշումը այդ երկրների վրա չլինի, փոխադարձ պայմանավորվածությամբ չենք հայտարարում, բայց հանդիպում ենք, խոսում ենք, երբ որ սեղանի վրա դատարանի այդ որոշումն ես դնում, ամեն ինչ միանգամից փոխվում է։ Այդ մարդիկ ավելի համարձակ են գործում, ասում են խնդիր չկա, որտեղ սա արդեն նաև իրավական հիմք ունի, անկախ ամեն ինչից, թե Ադրբեջանը ինչ կասի, գա դատարանի որոշում չէ, միջազգային արդարադատության միջազգային դատարանի որոշում, եւ դա հիմք է ծառայել բոլոր այս բանաձևերին եւ շարունակելու է ուրեմն ծառայել։ Եւ ահավասիկ Ադրբեջանի ճնշման Փաշինյանը համաձայնվում է դա հետ քաշել։ Հավատացեք, այդ անկյունաքարը որ հանենք, ընդհանրապես այս հարցը վերադարձի, նաև որը գաստի գերիների խնդրի վրա, որտեղ այս երկուսը իրար հետ շաղկապված են, այդ ամբողջ բուրգը կարող է փլուզվել։ Չգիտեմ, միգուցե Փաշինյանի նպատակը հենց դա է, որտեղ այս հարցը իր համար խարան է։ Ինքը ուզում է հնարավորինս արագ մոռացության դա։ Եթե այս բանաձևը կա, կա հանձնախումբ, շարունակում ենք հետապնդել, անընդհատ ինքը հիշեցվելու է, չէ՞, դրա մասին։ Եվ դա իրեն իսկապես զայրացնում է, նեղացնում է, տանջում է, ես կասեի։ Բայց ես Փաշինյանին հետևյալ կոչը կանեմ. քո սխալների արդյունքում, տապալելով դիվանագիտությունը, պատերազմ ես բերել Արցախի գլխին, Հայաստանի գլխին, հազարավոր զոհեր ենք տվել։ Դրանից հետո գնացել ես Արցախը ճանաչել ես Ադրբեջանի մաս։ Դրանից հետո ասել ես Հայաստանը ձեռքերը լվանում է Արցախի հարցից, նրանք ինքնուրույն են, որի արդյունքը եղել է Արցախի դատարկումը։ Դու քո սխալների արդյունքում ոչ միայն Արցախ ես նվիրել Ադրբեջանին, դատարկել ես, դատարկ նվիրել ես։ Նման նվեր Ադրբեջանը կյանքում չէր կարող երազել։ Բայց այդ բոլորը անելուց հետո, երբ արցախահայությունը դեռ ինչ որ մի նշույլ ունի, հույս ունի վերադարձի, ուզում ես դա էլ նրանց ձեռից վերցնել, ուզում ես Ղարաբաղյան աթաթախաղի վերջի քամը դնես, ես չեմ հասկանում։ Չեղարկի բոլոր մյուս հայտերը, բացառությամբ այս մեկին, եթե անելու ես, կտեսնես Ադրբեջանի արձագանքը ինչ է լինելու։ Ադրբեջանը քեզ ասել, չէ, բոլորը պահի, ես մեկը չեղարկեր։ Ինչի ես արցախահայության վերադարձի հույսը սպանում։ Հույսը վերջինն է մեռնում, չէ։ Վերջը չտեսած ինչի ես այդ հույսը սպանում։ Նոր վերջերս Շվեյցարիայի մի քանի օր առաջ, դեսպանատան առաջ արցախահայության ներկայացուցիչները կոչ էին անում, շնորհակալություն են հայտնում Շվեյցարիային առ այսօր ընդունած որոշման եւ հույս էին հայտնում, որ շուտով Վերևի պալատն էլ այդ որոշումը կընդունի եւ այդ ֆորումը կկազմակերպվի։ Դու եթե չես հավատում, հույս չունես, քեզ խանգարում է, այդ մարդիկ հույս ունեն դեռ վերադառնալու։ Ես ինքս հույս ունեմ դեռ վերադառնալու, նպաստելու նրանց վերադարձին։ Դու իրավունքը չունես դա անելու։ Դու դրա բարոյական իրավունք չունես, քաղաքական իրավունք չունես, դիվանագիտական իրավունք չունես, լեգիտիմության առումով նույնիսկ իրավունք չունես։ Մի արա, մի սպանի այդ վերջի հույսը։ Եվ ես քեզ հավատացնում եմ, այդ հարցի գոյությունը, արցախահայության վերադարձի հարցի օրակարգ բերելու խնդիրը օգուտ է Հայաստանին։ Դրանով մենք կխուսափենք հետագա ոտնձգություններից։ Սա միակ ճանապարհն է, որ մենք կարող ենք աշխարհին ասել, որ Արցախի հարցը չէ փակված։ Շարունակելու ենք հետապնդել այնքան ժամանակ, որ արցախահայությունը չի վերադարձել իրենց տները։ Առանց այդ վերադարձին դժվար է պատկերացնել խաղաղություն, կայուն խաղաղություն, իսկական խաղաղություն Հայաստանի եւ Ադրբեջանի միջեւ։ Նորից եմ կրկնում, մի չեղարկիր։